Նիկոլ Փաշինյանը հանրահավաքի հարթակից ասում է, որ Անդրանիկ Թևանյանը մեղադրվում է պետական դավաճանության եւ լրտեսության մեջ։ Այդ թելը սկսում են թելել տարբեր ռանգի պաշտոնյաները, այսպես ասած, կներեք այս բառիս համար, ուղղակի իրենց դեպքում չեմ կարողանում այլ բառ ասել։ Էլի նույն այդ մեղադրանքները պետական դավաճանություն կլինի հանրային հեռուստաընկերության եթերը, կլինի իրենց լայվերը, իրենց սոցիալական էջերը, ֆեյքերը, իրենց լրատվամիջոցները այդ պետական դավաճանի լրտեսի պիտակը փորձում են կարել Անդրանիկ Թևանյանի վրա, բայց արդյունքում պարզվում է, որ քրեական գործում պետական դավաճանության առարկա ընդհանրապես գոյություն չունի։ Երբ որ կալանքի միջնորդություն է ներկայացվում, սա այս փաստաբանի խոսքերն եմ ներկայացնում, ասում են, որտեղ է այստեղ պետական դավաճանությունը, ասում են չկա պետական դավաճանություն։ Ասում են, բա մենք ինչի ենք ստորագրում, որ պարտավորվում ենք չհրապարակել բացի նախաքննության գաղտնիքից, նաև նյութեր, գործի նյութերի հետ կապված որևէ մանրամասն, որովհետև դա առնչվում է պետական գաղտնիքին, ասում են դե այդպես ենք որոշել։ Այդպես ենք որոշել, այդպես ենք ուզում անել։